Guardians Traveler ներկայացնում է։ Ողջույն հարգելի հեռուստադիտողներ, դուք դիտում եք Guardians Traveler հեռուստաշոուն։ Յուրաքանչյուր շաբաթ մենք ձեզ ներկայացնում ենք աշխարհի լավագույն հանգստավայրերից մի քանիսը եւ ներկայացնում տեղի առավելություններն ու պայմանները, թողնելով բնականաբար ընտրությունը ձեզ։ Սիրելի հեռուստադիտողներ, Guardians Traveler տուրիստական ընկերությունը առաջարկում է 2016 թվականի հանգիստը պլանավորել նախօրոք, եւ մենք շնորհակալություն ենք հայտնում ձեզ մեր հաղորդումներին հետեւելու համար։ Ձեր հետաքրքրությունը ակտիվորեն նկատում ենք զանգերի միջոցով, որոնք որ տեղում են Guardians Traveler տուրիստական ընկերության գրասենյակ։ Շնորհակալություն եւ շարունակեք հետեւել մեր ծրագրերին, մենք ձեզ ներկայացնելու ենք շատ ու շատ հետաքրքիր վայրեր։ Այս շաբաթ հաղորդման տաղավարում ինձ հետ լինելու է նաև ընկերության հիմնադիր տնօրեն Ռուբինա Սարգսյանը։ Բարի բոլորին։ Դե ինչ, Ռուբինա, ներկայացնենք մեր հեռուստադիտողներին, թե այս շաբաթ ինչ հետաքրքիր վայր ենք որոշել նրանց ուշադրությունը հրավիրել։ Սիրելի հեռուստադիտողներ, ինչպես միշտ հաղորդման սկզբում մենք խոսում ենք ուրեմն հեռավորության վրա, destination-ի մասին, եւ այս շաբաթ մենք ընտրել ենք որպես destination Միացյալ Արաբական Էմիրությունները, իսկ ավելի կոնկրետ հրաշքների քաղաք Դուբայը։ Այո։ Այնուհետև, ինչպես միշտ խոսելու ենք արդեն հյուրանոցային համալիրի մասին, եւ կնշես, որ հյուրանոցն ենք ընտրել այս շաբաթ։ Այս անգամ մենք խոսում ենք Club Med-երի արթիվ, ընդհանուր Club Med-երը, բայց այսօր միայն Ixtapac քաղաքում, որը Մեքսիկոյում է, դրա մասին ենք խոսելու, եւ իր առավելությունները, ինչպես ընտանյական մեկ հատ հյուրանոց։ Հանգստավայր, այո։ Եվ հաղորդման ավարտին, սիրելի հեռուստադիտողներ, խմբային ուղևորությունների մասին ենք խոսելու։ Այս շաբաթ շեշտադրումը իհարկե կլինի մի նոր խմբային ուղևորության վրա՝ դեպի Աֆրիկա։ Սա երիտասարդների համար ավելի հարմար ուղևորություն է, չէ՞, կարծես թե։ Ավելի ակտիվ, ավելի ակտիվ մեկերի համար, որոնք հետաքրքրված են նոր մեծ destination-ի ու մի քիչ տարբեր սիրում են սաֆարի, սիրում են կենթանիները, նաև ծովը և տեսաժամային, ինչպես նաև, եւ այդ ու խմբային ուղևորությունը հոկտեմբերի 13-ից 26-ը ժամանակահատվածում է նախատեսվում 2016 թվականի։ Guardians Traveler-ը ներկայացնում է Ռաֆայել Քերի, Վահիկ և Անահիտ, Դեմքշոյի տղաները Անի Քրիստի և Mr. X։ Հրավիրում ենք ձեզ մարտի 4-ից մինչև մարտի 7-ը նշելու մեր սիրելի կանանց միջազգային օրը Նավի վրա։ Եկեք հաճույքից overdose եղած հետ վերադարձեք Comedy Overdose on Carnival Cruise։ Քերի մեր հետ է, շոկոլադը լիքնա։ Հավելյալ տեղեկությունների համար զանգարեք Guardians Traveler 818-550-87-90։ Guardians Traveler ներկայացնում է ուխտագնացություն դեպի Երուսաղեմ մայիսի 19-ից 29-ը, այցելություն Պատրիարքարան, Մատենադարան, Նազարեթ, Կանա, Կափառնայում, Գալիլեա, Հայֆա, Էաֆա, Մեռյալ Ծով և Բեթխեհեմ։ Մանրամասների համար զանգահարել Guardians Traveler 818-550-87-90։ Guardians Traveler, մենք ձեզ հետ ենք յուրաքանչյուր քայլափոխում։ Սիրելի հեռուստադիտողներ, 2016 թվականի արձակուրդները անմոռանալի անցկացնելու համար Guardians Traveler տուրիստական ընկերությունը առաջարկում է ուղևորվել դեպի Արաբական Միացյալ Էմիրություններ, այսինքն դա հիանալի շրջագայություն կլինի դեպի արևելյան ժամանակակից հեքիաթը։ Այցելելով Դուբայ, դուք կնկատեք, որ այն կարծես լինի 1001 գիշերներ հեքիաթի, ավելի ժամանակակից տարբերակը, կարծես ավելի modern, եւ այնտեղ դուք չեք տեսնի հնավուրց շենքեր, հնադարյան, բայց փոխարենը կտեսնեք ճարտարապետական գլուխգործոցներ, երկնաքերեր, որոնք որ հիացնելու են ձեզ իրենց թե բարձրությամբ, թե շքեղությամբ եւ թե առաջարկած ժամանցի տեսակներով։ Եվ այսպես նման գեղեցկություն մերձավոր արևելքի ոչ մի երկրներում դուք չեք կարողանա գտնել, եթե ձեր արձակուրդները որոշեք անցկացնել Արաբական Միացյալ Էմիրություններում, եւ սա կարծես հայացք լինի դեպի ապագա, որովհետեւ նման շենքերի շքեղություն ամեն երկիր չէ, որ ունեն։ Գիտեք, հետաքրքիր է, եթե Դուբայի մասին կարդացել եք, թե որոշ նկարներ տեսել եք, ունեն հատուկ կղզներ, որ
կոչվում է մենդմեկ, այսինքն արհեստական են իրանք եւ անհավատալի է թե նման բան ջուրի վրա ինչպես կարող է ստեղծվի եւ շենքեր բարձրանա։ Այո, ես դիտել եմ նման հետարքիր հավաքումներ, ավազը ինչպես են տարիներ շարունակ ավազը հավաքում են ջրի վրա, կուտակելով ստեղծում են ամուր հիմք, որի վրա արդեն նման մեծ շենքեր են կառուցվում եւ այնքան ապահով է, որ իսկապես սա թվում է ֆանտաստիկա է։ Տարիներ առաջ սա անհնարին էր։ Առաջին նման կղզին այստեղ եղել է Կանկունը, Կանկունի վերևի մասը, այսինքն այդ նորթ մասը, Ռիվիերա Կանկուն, Ռիվիերա Մայանչես, ինքը Կանկունը արհեստական ձևով սարքված է եւ եթե իմանում եք, ամենասիրված destination-երից է, որ ընտանիքները, երիտասարդները սիրում են այցելեն եւ եթե չկարթակ իր մասին չեք իմանա, թե ինքը արհեստական մեկ հատ քաղաքը սարքված։ Եվ ահա սիրելի հեռուստատեսողներ, նույնպես եւ Դուբայը ընդամենը 50 տարուն ձևավորված այս պետությունը, արաբական էմիրությունները եւ մասնավորապես Դուբայը ընդամենը 50 տարում շքեղանալով հիացնում է ամբողջ աշխարհին այժմ իր գեղատեսիլ վայրերով եւ այնտեղ մի շար գեղեցիկ վայրեր կան, ուր կարելի է այցելել։ Նախքան այդ վայրերը նշելը, նաեւ հետարքիր հանգամանք ասեմ, փողոցներում շատ քիչ զբոսաշրջիկներ կտեսնես Դուբայում, պատճառը իհարկե բավականին տաք եղանակն է, շատ շոգ է եւ բոլորը շրջում են մեքենաներով եւ հասարակական կան տրանսպորտով, որովհետև ամառը ջերմաստիճանը հասնում է անգամ 50 աստիճան ցելսիուսով։ Անշուշտ անշուշտ Emirates-ը, այսինքն այդ արաբական երկրները այդ երկրներից են, որ դուք ուզում եք այցելեք ձմերային, այսինքն վայրը, որտեղ այստեղ ցուրտ է եւ այնտեղ արդեն լավ է, ավելի հանգստանալու համար ահրելի տաք է եւ դիմանալը մի քիչ ավելի դժվար։ Իբրև մտածեք, այսպես Palm Spring-ը, Palm Spring-ը գնացեք կամ ավելի դեր շոք այդ դրանից։ Առավելությունների մասին խոսելով այս վայրի, կնշեմ նաեւ սպասարկման ոլորտը, որը Գագաթնակետին է հասնում իր լավ լինելով, այնտեղ դեռ չեք հասցնում մտածել թե ինչ եք ցանկանում եւ արդեն այդ ցանկությունները կատարվում են։ Իսկական հեքիաթ է հիշեցնում այս վայրը սպասարկման տեսանկյունից եւ այսպես ելի հեռուստադիտողներ նշենք 10 տեսարժան վայրերից մի քանիսը եւ առաջին իհարկե ձեր ուշադրությունը կուզենամ հրավիրել Բուրջ Խալիֆա աշխարհահռչակ շենքի վրա, որը ամենաբարձր երկնաքերն է ամբողջ աշխարհում եւ այն ունի 450 մետր բարձրություն եւ երբ հայտնվելով ամենավերում դուք հիանալի տեսան է ձեր առջև բացվելու լույսերով, հարուստ լուսային շոույով եւ դա անմոռանալի է լինելու։ Սիրելի հեռուստատեսողներ, եւս մեկ հետաքրքիր վայր, որ կարելի է այցելել Դուբայում, դա Դերա Սուքս այնտեղի շուկան է, որը հենց հայտնի է դարձնում Դուբայը որպես աշխարհի ոսկու կենտրոն, ոսկու քաղաք։ Այդ շուկան հիացնելու է ձեզ իր բազմազանությամբ, գորգեր, համեմունքներ, վարդի ջուր եւ այլ հետաքրքիր շատ գնումների համար հետաքրքիր պարագաներ կգտնեք շուկայում, բազմազան կտորեղեն եւ իհարկե շատ ու շատ ոսկի։ Դուբայում ինչն է շատ ոսկի։ Հետաքրքիր որ Դուբայը բացի որ ձեզ ցանոթացնում է իբրև մի հատ հին քաղաք եւ հնություններ, նաև իր ինչպես ասեցիք, անցյալ 50 տարվա զարգացումը ձեզի ներկայացնում է իբրև մի հատ modern քաղաք եւ ունենք իր մասին տեսահոլովակ, կարծում եմ այս ամենը խոսալուց, եթե իրանքը իրականում տեսնեք այդ տեսահոլովակը, կարող է ավելի վառ պատկերացում կկազմեք Դուբայի մասին։
Սիրելի հեռուստադիտողներ, նորաձևության սիրահարներին Դուբայը առաջարկում է անպայման այցելել նաև Դուբայի մոլը, ինչպես նաև Էմիրատների մոլը, իսկ ահա շքեղությամբ ձեզ կհիացնի նաև աշխարհահռչակ Բուրջ ալ Արաբ ամենաբարձր հյուրանոցը, որտեղ կա շքեղ ռեստորան Ստոր Ջրյա, ինչպես նաև առաջարկում են Դուբայում դեզերտ սաֆարի, անապատով սաֆարի, որտեղ դուք կարող եք երթևեկել ուղտերի վրա։ Tatian's Travel-ը ներկայացնում է Rafael Kerry, Vahik եւ Anahit, Demkshoy-ի տղաները Annie Christie եւ Mr. X։ Հրավիրում ենք ձեզ մարտի 4-ից մինչեւ մարտի 7-ը նշելու մեր սիրելի կանանց միջազգային օրը Նավի վրա։ Եկեք հաճույքից overdose եղած հետ վերադարձեք Comedy Overdose on Carnival Cruise։ Kerry-ն մեր հետ է։ Այի։ Շոկոլադը լիքնա։ Հավելյալ տեղեկությունների համար զանգարեք Tatian's Travel 818-550-87-90։ Ահա սիրելի հեռուստատեսողներ, հաղորդման երկրորդ հատվածին հասանք, որտեղ ինչպես միշտ ես ներկայացնում ենք աշխարհի լավագույն հանգստավայրերից հյուրանոցային արդեն համալիրներ եւ այս շաբաթ մենք ընտրել ենք Մեքսիկայում գտնվող Club Med Extapa Pacific հետաքրքիր հյուրանոցային համալիրը։ Խնդրեմ Ռուբինա, մի փոքր կներկայացնես ինչ առավելություն ունի այս հյուրանոցային համալիրը։ Անշուշտ, նախ եթե Club Med-ի մասին չգիտեք, Club Med-ը աշխարհում առաջի հյուրանոցների որ all inclusive concept-ը ներկայացրել է բոլոր աշխարհին եւ իրանք ֆրանսիական հիմն ունեն։ Աշխարհում իրոք իրանք հայտնի են եւ մնացածները կոպի են արել, ինչ որ այդ concept-ն ունեցել է Club Med-ը եւ այս all inclusive-ն որ հիմա տեսնում եք Մեքսիկոյում եւ Կարիբիանում ստեղծվել է Club Med-երից։ Իսկ առավելությունը Club Med Extapa-ի դա է, որ ինքը ավելի ընտանյական հյուրանոց է։ Իր հյուրանոցը առավելությունը դա է, որ սպասարկում է նաև single parents, այսինքն եթե մի հոգի մեծ է, ծնողը մի հոգի է, մի հատ երեխա կամ երկու երեխա են, իր գների հաշվումը այդպեսի է լինում։ Երկրորդը, որ շատ կարճ տրիշկ է ստե Լոս Անջելեսից, 3 ժամ թռնում եք դեպի Զուատինեհո, Մեքսիկո, եւ Club Med-ը հարմար է, եթե ժամ չեք սիրում շատ թռնել կամ ժամկետ շատ չունեք, Club Med-ին մասնակցելը շատ հարմար է, ունի բավականի ծրագիրներ երեխաների համար տարբեր տարիքի, նաև այդ հյուրանոցներից է, որ իրանք առաջարկում են սիրկուս ասորվածում երեխերին, տրամպոլինի եւ տրապեզների վրա, եւ երեխաները իրանց այդ ընթացքը, որ մնում է շաբաթվա վերջը, կարողանում են ծրագիր ներկայացնել իրանց ծնողներին։ Ուրեմն շատ հետաքրքիր է, շատ լավ ծով ունի, ծրագիրները լավ են եւ բոլոր ընտանիքը միասին հաճույք են տանում, ունեն խմբային շատ լավ առաջարկներ, ուղակի տրիշկա ստեղից դեպի Extapa, ուրեմն ընդհանուր շատ հարմար, թե գնային, թե ինչ-որ առաջարկում են առավելություններ իրանց հյուրանոցի մասին Club Med Extapa։ Ահա, շատ հետաքրքիր է, Ռուբինա, շնորհակալ եմ, իհարկե խոսքերով շատ լավ նկարագրեցիր, այժմ էլ դիտենք տեսանյութը եւ մեկ անգամ եւս համոզվենք, թե ինչ հետաքրքիր հանգստավայր է սա։ My family went on a vacation to Extapa. That's in Mexico, on the Pacific Ocean. It was one of our best vacations ever. We stayed in rooms called the Soul Suites. My sister and I got our own room, and so did Mom and Dad. It was right on the ocean. Our rooms have their own special beach area, where they bring drinks and snacks right to you. And we had hammocks and soft outdoor beds. But my favorite part of the resort was the water sports. We kayaked and sailed almost every day. And there was a giant pool to play in too. Our family spent lots of time playing in there. We all loved the food. Dad said the traditional Mexican dishes were the best, but I loved the desserts too. Everyone was super friendly, like family.
The very best part is the kids clubs. I went to Mini Club Med. The GOs that took care of us were really cool, and I made lots of new friends. There was a giant playground and water splash pool. We did art projects and even had our own kids' restaurant. My sister had lots of fun at Petite Club Med, which is for little kids. And Mom and Dad did grown-up stuff together. They played tennis, and the instructor helped them play better. Mom said she made Dad do yoga. And Mom even tried the flying trapeze because I told her she had to. She said she was glad she did. For doing yoga with her, Mom surprised Dad with a spa massage on the beach. He said he'd do yoga any day if he gets a massage. Later, Mom and Dad went on a date night together. And I almost forgot. We went exploring and shopping in the nearby villages. We saw all kinds of neat stuff. When we got back, we watched the sunset and ate dinner together. It was delicious. Afterwards, I got to be in a theater show with the kids in Mini Club. There were shows every night and lots of live music and parties. We had the best time. I can't wait to go back. Maybe I'll see you there? Շատ առնուշիկ ձայնով խոսող երեխան շատ լավ ձևով ներկայացնում է հյուրանոցային համալիրը, իսկ մենք անցում կատարենք արդեն դեպի 2016-ի խմբային ուղևորությունները եւ մասնավորապես դեպի հարավային Աֆրիկա հոկտեմբերի 13-ից 26-ը խմբային ուղևորությունը։ Tatian's Travel-ը ներկայացնում է Rafael Kerry, Vahik եւ Anahit, Dem Show-ի տղաները Annie Christie եւ Mr. X։ Հրավիրում ենք ձեզ մարտի 4-ից մինչեւ մարտի 7-ը նշելու մեր սիրելի կանանց միջազգային օրը Նավի վրա։ Եկեք հաճույքից overdose եղած հետ վերադարձեք Comedy Overdose on Carnival Cruise։ Kerry մեր հետ է։ Այ շոկոլադը լիքնա։ Հավելյալ տեղեկությունների համար զանգարեք Tatian's Travel 818-550-8790։ Tatian's Travel-ը ներկայացնում է 7 գիշեր նավային շրջագայություն դեպի Ալասկա հուլիսի 29-ին, օգոստոսի 13-ին եւ օգոստոսի 28-ին։ Այս հրաշալի խմբային ուղևորությունը այցելելու է Vancouver, Ketchikan, Juneau, Skagway, Hoyakap Hubbard Glacier, Victoria եւ Seward։ Հավելյալ տեղեկությունների համար զանգահարեք Tatian's Travel 818-550-8790։ Tatian's Travel ձեզ հետ են յուրաքանչյուր քայլափոխում։ Եվ այսպես կխնդրեմ 2016 թվականի խմբային ուղևորությունների ցանկը ներկայացնես հեռուստադիտողներին, Ռուբինա։ Ուրեմն սկսյալ հունվար ամսին ունենք ճամփորդություն դեպի New Orleans, Mardi Gras-ի կապակցության 6-5 գիշերը ներառյալ թրիշկը եւ հյուրանոցը $1,260-ից սկսյալ։ Մարտ ամսին, մարտ 4-ից 7-ը ունենք մեր կանանց օրվա cruise-ն, որը մասնակցելու են Dem Show-ի տղաները, Arthur-ը, Annie Christine, Anahita Vahika, ունենք ճամփորդություն դեպի Հնդկաստան, եւ Դուբայ, ինչպես խոսեցիք Դուբայի մասին, սա լավ առիթ է, որ մասնակցեն այդ խմբով։ Ունենք մայրերի օրվա մեր cruise-ը, մայիսին ունենք ճամփորդություն դեպի Երուսաղեմ, River cruise ունենք դեպի Ֆրանսիա եւ Գերմանիա, հունիս ամսվան ունենք ճամփորդություն խմբային սկսյալ Իսպանիայից, այցելում ենք հարավային Ֆրանսիան եւ Իտալիա, սա իհարկե թրիշկ եւ ցամաք է, river cruise կամ cruise չէ։ Հետո ունենալու ենք 3 հատ Ալասկայան cruise օգոստոս ամսին, այցելելու ենք Հայաստան սեպտեմբերին, հունվար ներս օկտոբրին, հոկտեմբերին, ամիսներից պետք է մտածեր, ասես հոկտեմբերին ունենք մեր ասիական cruise-ը, որը սկսում է Չինաստանից եւ ավարտում է Սինգապուր, եւ ինչպես այսօր շոյի վրա մենք հիմնվում ենք, առաջի անգամ լինելով խմբային ճամփորդություն ունենք դեպի հարավային Աֆրիկա, որը այստեղից օթանավոր, այսինքն ընդհանուր փոփոխությունները քաղաքից քաղաք գնալը բասով չի եւ թռնում է, քանի որ բավականի հեռու են իրից։ Ընդհանրապես հարավային Աֆրիկան կարող է ժողովրդին
պատկերացնի ավելի վայրի, բայց այդպես չի, ինքը բավականին զարգացած երկիր է եւ կտեսնեք թե ինչպես գյանքը այնտեղ, բացի որ դուք նայում եք ընդհանուր քաղաքային մանը, այնտեղ մի երկու օր անց ենք ասնում վայրի կենթանիների համար, Kruger Park-ը, այսինքն ունենք Victoria Falls, բավականին հետաքրքիր է եւ առաջ անգամ լինելով, այո, հագեցածոր եւ ընդհանրապես $4,999 եւ tax։ Դիտենք այժմ տեսանյութ հարավաֆրիկյան պետության մասին եւ վերադառնանք։ Մոտենում է արդեն նոր տարին, սիրելի հեռուստատողներ, եթե մտածում եք, թե ինչ անակնկալ մատուցել ձեր սիրելիներին, ձեր տանիքական սեր ներկայացուցիչներին, ապա առաջարկում եմ շտապել Tatian's Travel Touristական ընկերություն, ձեռք բերել ուղևորության տոմսեր դեպի Մեքսիկա մարտի 4-ից 7-ը ժամանակահատվածում, կանանց տոնին նվիրված, այդ հիանալի նվերը անակնկալը հենց նոր տարվա գիշերը մատուցեք ձեր սիրելիներին, վստահ եմ դրանից ավելի լավ նվեր չի լինի, արդեն պլանավորված գարուն կունենան 2016-ին։ Դե ինչ, այս շաբաթվա համար նախատեսել էինք այսքանը, Tatian's Travel տուրիստական ընկերությունը ձեզ հետ է յուրաքանչյուր քայլափոխում։ We are with you every step of the way. Tatian's Travel-ը ներկայացնում է Rafael Kerry, Vahik եւ Anahit, Demkshoy-ի տղաները, Annie Christie եւ Mr. X։ Հրավիրում ենք ձեզ մարտի 4-ից մինչեւ մարտի 7-ը նշելու մեր սիրելի կանանց միջազգային օրը Նավի վրա։ Եկեք հաճույքից overdose եղած հետ վերադարձեք Comedy Overdose on Carnival Cruise։ Հավելյալ տեղեկությունների համար զանգարեք Tatian's Travel 818-550-87-90։ Tatian's Travel 818-550-87-90